Ֆրանսայի հայկական հիմնադրամի այս տարվա ֆոնետոնը 5-7 առավոտը սկսանք ամբողջ Ֆրանսայի տարածքին հարյուրավոր գամավորներ հերացայնային կապ կբահեն եւ գխնդրեմ որ մարդիկ մասնակցեին իրենց նվիրատություններով այսօրվա արդյունքներով այս ժամը որ խոսիմ հրաշալի արդյունքներ ունենք մեծ ոստում կա պարտադրած անցյալ տարվա եւ շատ ուրախ ենք որովհետեւ պիտի գարնանք մեծ ծրագիրներ իրականացնել 2024 թվականին Հայաստանի մեջ մասնավորապես Սյունիքի, Դավուշի եւ Գեղարքունիքի շրջաններում մեջ ուր շեշտը դրած ենք երկու ուղղություններով վրա մեկը քյուղատնտեսական զարգացումն է մյուսը բնակարանները հարապախտիներու համար որոնք ինչպես որ գիտեք դուն դեր Աբաստան կփնտրեն Հայաստանի մեջ այս երկու ուղղություններով պիտի աշխատենք եւ շնորհիվ այս տարվա հրաշալի արդյունքներուն գարձեմ թե մեծ կորզեր պիտի գարնանք իրակորզել քայլարի երբ Ղարաբաղցիները սկսան Հայաստան հասնել մեր Սյունիքի խումբը վարգենական կորձի անցավ եւ սկսան իրենք թիմավորել ճուր ու դեստերեն հայթայթելով 45000 օկիի կարողացան օկրություն հասցնել որ մեծ թիվ է հիմա այդ մարդկանց պետք է դալ դրա կարելիությունը դուն ունենալու եւ կորձ վերսկսելու քյուղատնտեսական կորձ երբեմն երկու ուղությամբ աշխատենք կան դադարք բնակարաններ դարիները ի վեր լքված են սակայն փոքր ծավալի կորձերով կարելի է վերանորոգել բնակելի դարձնել շատ արագ գերբով ուրեմն սա մեկ ուղությունն է արդեն կորձի վրա ենք աշխատենք դեղ կորնիցոր խնձորեսկ այդ շրջանի մեջ եւ ամենակամոր դունը ավարտին հասնի ընդանիք մը կփնագի կարնան իրեն գուդանք կորձիկներ քյուադենտեսական որովհետեւ այդ տարածքի վրա նաև իրեն կարնան մշակել արդատրել իրենց ընդանիքին համար եւ ինչու՞ չէ շուգայի համար գա երկրորդ ուղությունը բնակարանային համայնքային հողերու վրա գառուցել նորդ բնակարաններ նորդուներ նույնիսկ սկսմունքով այսինքն բնակարան նոր հետը հողամաս որովհետեւ կարնան քյուադենտեսությամբ սպառվել հոնիվս Ասենք են սկսուկները աշխատանքային երկու ուղություն՝ դադարք դուներ, նոր դուներ, բայց միշտ նույն փիլիսոփայությամբ, այսինքն բնակարան եւ կորձի կարելիություններ։ Ասենք են մեր սկսուկները։ Համակորդակցություն գա pedagogan գարույցներու հետ եւ անրաժեշտ է մասնավորապար այն դերը ուր նոր դուներ բիդի գարուցենք համայնքային հողերը։ Ինչու՞ որովհետեւ հոն պետք ունինք ճուրի Երեկտրականության եւ գազի կարելի չէ դուն գառուցել առանց այս երեքին։ Հետևաբար խնդրած են կառավարությունեն մարզբետներեն, որովհետեւ այս կարելիությունները դան մեզի, հազիվ որ մենք այդ կարելիությունները ունենանք, ջամպակահանենք մեր ծրագիրները, կսկսենք կառուցել դուները եւ հույսով եմ շատ արագ կգրնանք շատ քաղաքիկ բնակարաններ դրամատրել մեր Արցախի եղբայրներուն եւ քույրերուն։ Ամենակարևոր ճգնաժամ գա մենք մեզի հարց կուտանք ինչ պիտի լա այս ճգնաժամի ասեսությունը մարդկանց վրա այսինքն մեր նվիրատուներուն վրա այն մարդիկ որոնք մասնակցին մեր կորձունեության եւ ամեն անգամ պատասխանը նույնն է մարդիկ առավել եւս մղված են մասնակցելու որովհետեւ թիմակրավեն եւ օգնեն հայաստանի ժողովրդին հարաբաղի ժողովրդին որ իրենք եւս թիմակրավեն եւ այս սկացումը Հավանաբար փանալիները մեկն է, որ գփացադրի այս տարվա ֆոնետոնի հաջողությունը։ Մարտիկ ցնցված են, գիտեն որ իրենք կաբրին հանկիս պայմաններում է Ֆրանսայի նման երկրի մեջ մեծ գարիկներ ունին, իսկ անտինը կան մարտիկ հազարավոր մարտիկ ընտանիքներ, որոնք դուներնին թողած, ամեն ինչ թողած դարձած են ակսորիալ քաղտականներ։ Ասիկա անընդունելի բան է, մանավանդ որ այստեղի հայերը, ֆրանսայի հայերը, ինչպես սպյուրքի հայերը մեծամասնությունը չեսել ամառ ամբողջը ցեղասպանության ժողովրդ ազատված մարդկանց շարավիղներն են իրենց նախնիները աբրազ են այս դրամատիկ պայմաններում մեջ հետեւաբար իրենք շատ լավ գիտեն թե իրենց բարդականությունը ուր է